կարողոց եմ խաղացել դեր փոքր հասակում, գոնկայի խաղում, ճիշտ ասած, այս լոնի։ Իմ հյուրն է Գեղեցկուհի տաղանդավոր, ֆանտաստիկ, ինձ համար ամենատաղանդավոր դերասանուհիներից մեկը Հայաստանի Հանրապետության, Ռոմելան Սարգսյան, ողջույն, մենք համբուրում ձեզ ձերքը։ Ցնարը խաղաց չէ՞ ԵԲՄ։ Չէ, փոքի չէ։ Չէ, հաճույքի համար։ Հա, հաճույքի համար։ Ինչո՞ւ դու կարաս անես, կոչվում է սա ֆուտբոլում ռեկոշետ։ Հաղորդումը բնականաբար ինչ-որ ժամանակ եղել է, տեսել ես եւ այլն, իբրս է տեսել ես։ Ալեքսանդր Բաբասյանն է եկել, սրտիկներ, ո՞նց է սրտիկներ։ Մխիթարյանի գոլի արդյունքում Ռոմ ջան, Ռոման հաղթեց եւ տունենք ես պոլիտեխնիկ ընդունվեցի եւ խաղացել եմ քեզին շատ գլխավոր դերեր։ Բայց մերսի, շնորհակալ եմ։ Իմիտացիա եմ անում, իթե լավ ամեն ինչ այդ։ Չիքո չգնի ինչ այդ, ուտում բեմ։ Ես քեզ կբացատրեմ հետո։ Պլաններից լավ էլի Ռոմելա ջան, էլի ասում ես մենակ Mortal Kombat-ն եմ խաղացել, մեկ է Mario։ Բարի երեկո, հարգելի դիգիտակայիստներ, բարի երեկո, այսօր դուք հենց իմ ականատես եք լինում համար առաջին սպորտային հաղորդման, ամենաբարձր ռեյտինգներ ապահովող սպորտային հաղորդման, դիգիտակա հաղորդման, հերթական նկարահանման, հերթական հաղորդմանը, եւ այս հաղորդումը ավելի քան գեղեցիկ է, որովհետեւ այսօր իմ հյուրն է Գեղեցկուհի տաղանդավոր, ֆանտաստիկ, ինձ համար ամենատաղանդավոր դերասանուհիներից մեկը Հայաստանի Հանրապետության եւ հայ ազգության մեջ, Ռոմելան Սարգսյան, դե Ռոմելա ջան, ողջույն։ Ողջույն, մենք համբուրում ձեզ ձերքը։ Շնորհակալ ենք Ռոմելային Սարգսյան, որ գեղեցկացնում է մեր հենց հիմա հաղորդումը։ Տաղավար է։ Ես եմ շատ շնորհակալ, որ ինձ հրավիրել ես իմիջելուց առաջին անգամ նման ֆորմատով հաղորդման մասնակցելու, ինձ համար շատ հետաքրքիր է, չնայած որ ֆուտբոլ խաղալ չգիտեմ, բայց դե գիտեմ, որ դու հաղթելու ես։ Այնուամենայնիվ կարևորը մասնակցությունն է, ինչպես ասում են։ Սարգսյան ջան, իրականում ամենակարևոր ինչի՞ ես դու առաջին անգամ նման հաղորդման մասնակցում, որտեղ նման հաղորդում առաջինն է մեր իրականության մեջ, շատ տարբեր հաղորդումներ կան, ասենց ինչպես եք սկսել ձեր կարիերան։ Ես դա TikTok-ում եմ։ Այսօր դու տենց հարցեր չես տալու։ Երբեք, այո, մենք այդպես զանուց չենք խոսում։ Մենք պոզիտիվ ենք, ապահով ենք, դեռ մենք առաջինն ենք։ Այդ հաղորդումները, գիտես, ես մերժում եմ, չեմ գնում։ Ինչ լավ ավար, ես քիչ չեմ մերժել, ու եկել եմ քո հաղորդմանը հյուր։ Ծերունն է ջան, մենք վերջի-վերջո կոլեգաներ ենք։ Այո, բայց ֆորմատը ինչու է տարբերվում, որ հիմնականում աղջիկների մեծ մասը PlayStation սիրում են։ Հա։ Օրինակ դու PlayStation խաղում ես, ինչ խաղես խաղում, ո՞ն ես նախընտրում։ Ես շատ վաղուց եմ խաղացել դեռ փոքր հասակում, գոնկայի խաղում, ճիշտ ասած, ես Այո, պատենս։ Եվ Մարիո։ Մարիո, ես վստահ եմ, որ այսօր նախ չեմ խաղալու, բայց ոչինչ։ Կսովորեմ։ Մայրոյի սիրահար, այո, Ռոմելա Սարգսյանը, բայց ոչինչ, ինքը ֆուտբոլ է։ Իսկ մեր հերթադիտողների մեջ շատ մարդիկ կան, ովքեր Մարիո խաղացել են։ Ֆուտբոլն են Մարիո խաղացել։ Այո, հիննել, նորնել, իսկ մեր 7000 տարիքում են, կոնկրետ իմ տղան շատ Մարիո սիրում է, խաղում է։ Բայց հիմա կա՞ այդ Մարիոյի խաղը։ Մարիոն, բոլոր տեսակ իմ նորավոր բաները Մարիոնից բաներ անում դրմակալում։ Ես ուղղակի վաղուց խաղացում խաղում։ Դե, այնտեղ ժամանակ չեք ունեն, դու պրոֆեսիոնալ եք հասկանում դա։ Շատ էս բաների Մարիո, դու Մարիոն խաղան հասանակ մահկանացուներ։ Լավ, անցանք առաջ։ Դա իր մեկնաբանությունների է, թե ինչ։ Դե իհարկե, այո, հասկացաք, այո, ես եմ այստեղ։ Ով է շոուանում, իսկ Եդիգարյան Արտուրն ասում, ով է շոուանում, Ալեքսանդր Բաբասյանը։ Ապլոդիսմենտի։ Ման պակասել չի կարաց։ Այս բեմում չեմ խաղացել երբեք, բայց միշտ ապարատներ արժանում, որտեղ ես top դերասան եմ։ Լավ, այդ անգամ գլուխ հորիզոն։ Բայց ներվը խաղաց չէ՞ նաև բեմում։ Չէ, լավ, փոքի չա։ Չէ, հաճույքի համար։ Հա, հաճույքի համար։ Իրականում կարող է բեմում խաղանք հաճույքի համար, բեմ նոթբուքը բացեմ, տենց նոթբուքը բացեմ, ասենք պոպոքի ջեքփոթ գնամ, օրինակ իմ առ խաղա։ Հա, ես կարամ բեմում։ Տարբեր խաղերի մասին ենք խոսում իսկ Պապասյանը։ Այո, տաղանդավոր դերասանուհի Ռոմելա Սարգսյան խոսում է բեմական խաղի մասին, ես խոսում եմ խաղերի մասին, որոնք 21 պլյուս են խաղացեք հաճույքի համար, եւ այն խաղերը, որի մասին ես խոսում եմ, հակասուսված են խաղալ ոչ ստապ վիճակում եւ 21 տարեկանից փոքր հասակում։ Անցանք առաջ, ընտրում ենք թիմերը, բայց քանի որ հիմնային ես քեզ հետաքրքիր բան պատմեմ, դու իմ հաղորդումը բնականաբար ինչ-որ ժամանակ եղել է, տեսել ես եւ այլն, իբրս է տեսել ես։ Հանա, հասկացամ, չես տեսել։ Ուզում ասել ժամանակին թիմերը մենք էինք ընտրում, օրինակ դու հիմա ֆուտբոլ չես սիրում,
Եվ ֆուտբոլից օրինակի մեջ չես հասկանում։ Ասենք ինչ թիմ ես ընտրում, կարող է ոչ մի թիմի անուն չիմանաս։ Ես երկու թիմ գիտեմ, կարող եմ այդ երկուսի անունը տալ։ Բոլորը դա գիտեն, այ Ռեալ, Բարսելոնա, Միլան։ Ի՞նչ։ Բա Յուվենտուսը գիտե։ Յուվենտուսը գիտե, Յուվենտուսը գիտե։ Ինչո՞ւ կան էլի թիմեր, որ գիտեն։ Չէ, նայ, լավ, իրականում մարդիկ կան, որոնք ընդհանրապես ֆուտբոլի տեղյակ չեն, դրա համար հատուկ մեր տիկիտակա հաղորդման համար եւ մեր պրոյեկտի համար կապ չունի, բա կլինի տիկիտակա հաղորդում, թե ուրիշ ֆորմատով կլինի, կապ չունի, տիկիտական միշտ լինելու է։ Ես ես խոսքեմ տալիս, կապ չունի ֆորմատը, ֆորմատը կարող է փոխվի, տիկիտական միշտ լինելու է։ Ու այն մարդիկ որ ֆուտբոլից ընդհանրապես տեղյակ չեն, միգուցե խնդիր ունենային ֆուտբոլի թիմերի ընտրության մեջ եւ հնարավորություն լինել նաեւ այն մարդիկ ովքեր տեղյակ են, պոպուլյարնի թիմերը շատ ընտրեն։ Դրա համար մեզ համար հատուկ տիկիտակայի համար գրվեց ֆիլտր Instagram-ում։ Դուք ինքներդ կարող եք այդ տիկիտակայի ֆիլտրը։ Այսինքն դուք հաշվի եք առել ամեն ինչ։ Ալեքսանդր Հաշվարկո։ Ալեքսանդր Հաշվարկո, յանի իտալացի ֆուտբոլիստ է, մենք Հաշվարկո։ Եվ այլն, հիմա ուրեմն այ Ռոմ ջան, մենք այդ ֆիլտրի միջոցով ընտրում ենք թիմերը, բայց ինչո՞վ այն հետ է ապրես։ Խելացի, խելացին էլ ձև կա։ Խելացի, արա սրտի կա գալիս խելացի։ Մուտքը զույքերով։ Ռոմ ջան, մենք ընտրում ենք հենց հիմա թիմերը եւ ֆիլտրը այսով է։ Չեմպիոնս Ռեալ Սոսիեդադ Ռոմա։ Ես խամ Հերիկ Մխտանի ակումբով եւ բնականաբար կջախջախեմ։ Հիմա քոսիմը ավելի ուժեղ է։ Ֆանտաստիկ է թիմը, թիմի նման թիմ չկա, որտեղ է թիմն է։ Դա օքեյ։ Իսկ իմ ուժեղ է։ Քոնը իրականում նորմալ թիմ է, միջին ակումբի սխմեք X-ը adversa, հո՞։ X-ը սխմեք։ Գնացինք Հերիկ Մխտանի կադրն է, գեղեցիկ, մեր Հայաստանի ազգային հավաքականի ավակ, ցավոք ավարտեց կարիերան Հերիկ Մխտարյան մեր ազգային հավաքականում ցավոք։ Բաբասյան կասես հաղթող, պարտվողը ինչ պիտի անի։ Հաղթող չեմ խոսում, պարտվողը ինչ պիտի անի։ Պարտվողը նայ ինչ է ուզում անի այդ մեկ։ Բայց պարտվողը մեր խաղերի խաղային նորմերը 10000 ՀՀ դրամ նետում է ջեքփոթի մեր այդ քսակի մեջ, որ մենք կաշի քսակ անդեղ պոտենցիալ ֆիոդալներն են աշխատում իր վրա, դրա համար շատ հետաքրքիր է, ու մենք ամիսը մեկ խաղարկում ենք ջեքփոթը, ջեքփոթը մեզ պետք չի իրականում։ Մենք խաղարկում ենք, որպեսզի մեր հետևորդներից մեկ տիկիտակայիստներից ինչ-որ մեկը շահի։ Ահա, այսինքն ինչ-որ մեկը շահելու է։ Ինչու՞ մեկը, մեկերն են շահում, ունի շահումներ են գրանցում, չես պատկերացնի Ռոմ ջան։ Այո, սկսվել է շատ ուժեղ հանդիպում իսպանական ակումբի եւ մեր Հերիկ Մխտարյանի ակումբի միջեւ, հաղորդումը իհարկե կապ չունի ընդհանրապես նկարանումը երբ, հաղորդումը երբ կլինի, բայց ասեմ, որ վերջի խաղի ընթացքում Հերիկ Մխտարյանի գոլի արդյունքում Ռոմ ջան Ռոման հաղթեց եւ Ռոման հաղթեց։ Ես նաեւ ուրախ եմ, որ Ռոման հաղթել է։ Եվ վերջին խաղից հետո երևի թե կյանքում առաջին անգամ Մաուրինյոն լավ խոսեց Հերիկ Մխտարյանի մասին մեր ազգային հավաքականի ավակի։ Ռոմ ջան, ցավոք ոֆսայդեր գնացին։ Լավ, Ռոմ ջան, արի մոտ խոսենք քո կարիերայից, քեզնից մոտ հասկանանք ո՞նց ես, ինչ կա, ինչ ես անելու։ Իսկ ի՞նչն է քեզ հետ գրքիր։ Դե, քեզ հետ խոսած իրականում ամեն ինչ, որտեղ ես քո կարիերային հետևում եմ առաջին րոպեներից, առաջին վարկյաններից, այո։ Այո, ես բոլորին տեղեկացնեմ, ասացի ոնց եմ Ռոմելայի գործնեությունը ծանոթացե։ Ֆիլմ, սերիալ առաջին հերոստա սերիալի ժամանակ։ Դե քո համար առաջին, մեր համար հերթական։ Ինձ համար է առաջին երկար հերոստա նովելի ժամանակ։ Այո, դե ես իմ առաջ չի խոսում։ Հասկացի մի բան, ես Ռոմելային ոնց եմ, ասացի նույն գույնի շոր էր հակի հետաքրիր, ենթար։ Այս գույնի չէր։ Այդ գույնի չէ։ Չէ, կարմիր էր։ Ուրեմն Ռոմելայի ոնց եմ ես բացահայտում իրականում, ես եմ Ռոմելայի պրոդյուսերը եւ ասեմ՝ ի՞նչ ա եղել Ռոմելայի հետ։ Առաջին անգամ նկարահանեցի Սևանում, ասացի նորմալ ամիս էր, եւ իջա գարնանային տակ ամիս էր։ Ես ասեմ հունիսի 25-ն էր։ Նույնիսկ ամառ, բայց Սևանում ինչպես կասեն սևանցիները՝ բուքու բորան։ Բայց դա մի պահ է, հիշում ես։ Հա մի պահ ո՞նը կապտանք Մանա Ալֆա Ֆարմ արեցին, մեկան դերխմեցին։ Եղանակը սկզբում տաք էր ու նորմալ եղանակ էր, բայց հետո չհասկացա ինչ եղավ, տենց միանգամից անձրև կարկուտ կամ։ Հələ գնի արեցի դպավորությունը սպառնում քո մասին։ Չէ, ինչ է պատմում ես լավ։ Չէ, եկեք մենք հետաքի պատմություն պատմենք Ռոմելայի մասին։ Առաջինը Ռոմելայն են բացահայտում։ Չեմ ճանաչում, դե ես իմ ձևերով բան գալիս եմ, բան իմ հետ եկել են նկարվելու ինչ-որ դերասանուհին, բան սովորական, մեկ էլ ուրեմն ինչ-որ ծանոթ դերասաններ կան, պրոդյուսերներ, չգիտեմ, նկարչական անձնակազմ, գեղանկարիչներ, գեղանկարիչներ, ես ինչ-որ օպերատորներ, հա, եւ նկարչուհիներ, մեկ էլ ինչ-որ նոր մարդ, բայց մենակ ես էի նոր։
Ոնց որ այդ պրոյեկտը, այնուհետև չէ, դե դու գլխավոր էիր նոր էիր, ինչ-որ կային դերասաններ, որոնց հետագա մեջ չէ հիշելու։ Չէ, բայց դու աշխատել էիր իրենց հետ, ես հիշում եմ դիմացնել։ Ես ոչ մի կերպ չեմ աշխատում, այսօր բոլոր դերասանները իմ հետ են աշխատում։ Սերիալի, սերիալի, կներես։ Ես պետք է զգուշ լինեմ աչքիս խոսքերից մեջ, որովհետև անդադար մի բան ասում ենք ինձ։ Պետք է մտածեմ նոր խոսեմ։ Չէ, իրականում Ռոմելին բացահայտել եմ Սևանի ափին նկարահանման ժամանակ Ախտամար հերոստա նովելի, որտեղ Ռոմելը խաղաց իր առաջին գլխավոր դերը, ասեմ ավելին շատ դժվար է խաղալ ոչ թե դեր, այլ նաև գլխավոր դեր, տենց է, չէ, ասեմ որ դժվար, անհանգստություն կա եւ այլն, բայց դե պատասխանատվությունը ավելի մեծ է, որովհետեւ քո տեսանները ավելի շատ են մարդիկ, ավելի շատ են քեզ տեսնել։ Պատասխանատվությունը մեծ է, Ռոմելան տենց այնպես բան էր արած, որ հաջորդ պրոյեկտում ստացավ գլխավոր դեր, էլի ճիշտ եմ ասում, թե եւ այլն, եւ հենց հիմա նկարահանվում է Քամին մազերում, ոսա սերիալի անունը։ Ամեն տարի գարնան է, բացվում հետևում ես իմ գործունեությանը։ Իսկ Քամին մազերում չեմ հիշում է սերիալի անունը։ Ամեն տարի գարնանը։ Դե ասա ու հիշի։ Ամեն տարի գարնանը Ռոմելա նկարանում է գլխավոր դերում ֆանտաստիկ պրոյեկտ։ Ռոմ ջան, արի մի հատ մի երկու բան հասկանան, ընդհանրապես քո գործունեության հետ։ Ինչի ընդհանրապես որոշեցիր ընդունվել Թատերական ինստիտուտ։ Օրինակ ես պոլիտեխնիկ ընդունվեցի եւ խաղացել եմ քեզնից շատ գլխավոր դերեր։ Բայց մերսի, շնորհակալ եմ շատ։ Հա, բայց ինչի՞ որոշեցիր ոչ պոլիտեխնիկ ընդունվես, այլ Թատերական ինստիտուտ։ Ինչ է պատճառը։ Ես իրականում ուզում եի պետհամասարան ընդունվել։ Միջազգային հարաբերություններ։ Ես ժողովի ուզում եմ ընդունվել, որ բալերի շերիկես պոլիտեխնիկ։ Չէ, Թատերական ինստիտուտ չի ուզում ընդունվել։ Թատերական ինստիտուտ վերջին վարիանտն է։ Չէ, վերջին, չէ, հեսա պատմում եմ դեսի։ Ուզում եի ընդունվել համասարան, պետ համասարան, միջազգային հարաբերություններ, ինձ որոշելի Վարդան Օսկանյանը համար քո երաժշտությունը։ Հետո պապաս ասաց, չէ, այտենց չես ընդունվում այնտեղ, քո համար չի, դա շատ երկար գործ է, գնա Թատերական ինստիտուտ, հետո այդ ընթացքում դեռ դպրոցում էի սովորում, մի հատ այտենց քուլ կար, կոչվում էր Globe Progress, այնտեղ գնացի Globe Progress։ Հագվել է Երևանի։ Երևի գիտես չի։ Դու ու՞մ ես լսել դրա մասին հետո, հա։ Դե հիմա ես լսել եմ։ Հա։ Բայց ո՞նց է։ Ինչ էր անեն բարին, արեք։ Բայց բաբասենը եմ ասում։ Իմիտացիա եմ անում, թե լավ ամեն ինչ այդտո։ Հետո գնացի հասկացա ինչ է YouTube-ը, բեմական խոսքը, բեմական շարժումը, ինձ դուրեկա, ամեն ինչ ընդունեցի Թատերական ինստիտուտ։ Ես միչի փոչի գնեմ ինչ է YouTube-ն բեմական խոսքը։ Ես քեզ կբացատրեմ հետո։ Ալա, շատնա։ Ստանիսլավսկի չեխը։ Բայց դու ասացիր, որ ընդունվել ես։ Ինչ։ Շող։ Ամեն երեք հատ վիշաբրազավանան, բեշական սովորել եմ։ Բայց ո՞նց։ Պոլիտեխնիկան։ Ո՞նց ստացվեց որ։ Ժողի համար պարապել եմ, պոլիտեխնիկան ընդունվել եմ եւ պատմիրաբանական վերջին հերակա արդեն։ Դու պատմի տեսնեմ ո՞նց ստացվեց որ սկսեցիր նկարահանվել ֆիլմերում կամ հեռուստասերիալներում։ Դու էիր պատմում։ Դե նայ, հա, այս քեզ եմ հարցնում, թե դու ինձ ես հարցնում։ Չէ, ես եմ քեզ հարցնում։ Այո։ Որովհետեւ քո հարցի ես պատասխանեցի։ Դե ուրեմն հիմա նայ, այստեղ ուրեմն ֆուտբոլի մեջ հետաքրքիր բան կա։ Հա։ 45 րոպե, այսինքն ընդմիջում։ Ընդմիջումից հետո է որ բանկը ով էզում դառան միլիոնատերը դիտեք գովազդից հետո, այնպես շու բաներ քիչ է։ Հիմա նայ, այսպես գոլը խփեմ Դալի Բլիժնյանը, նայ։ Ու մելա ջան, բայց դու իրական շատ լավ ես պայքարում, իրոպե հար օր 00 գնանք ընդմիջում, այդ արդար չի, բայց արդեն ընդմիջում պիտի գնա։ Այո, արդեն ընդմիջում, ոչ մի բան չարած գնում ենք ընդմիջում։ Սա է մեր սերիալային իրականությունը, ոչինչ չես անում, գնում ես հանգստի։ Լավ, սա իրականում կարող որ ես եմ, որ ես եմ այստեղ սերիալում քիչ արդի թեմայա։ Դե, այսօրվա համար։ Դու իրականում դու ես, ես եմ, ես չի որ ես սերիալը դու ուրիշ թե փող չկա, դրամա չեն կարող, ցավ, մեկը դամադություն են կարող, հա։ Բանա, ինչ էի ուզում ասել։ Ուզում եմ ասել, ավարտվեց հանդիպումը 00, ընդմիջմանը ունենք պրոֆեսորին, դիտեք պրոֆեսորին, որովհետեւ պրոֆեսորը մեր գլխավոր օգանավոր Վիբեթի կողմից տրված կոեֆիցիենտներ ընտրում, երկար բոլոր տեսակ մոտ 40 խաղի մեջ ընտրում է 3 լավ թոփ խաղեր, ձեզ ներկայացնում է, եթե դուք հետևելով մեր պրոֆեսորին հնարավորություն եք շահելու մեծ գումարներ, ընդամենը խաղացեք հաճույքի համար, իսկ մենք ընդմիջումից հետո կշարունակենք երկրորդ խաղակեսը։ Եվ կխաղանք հաղթելու համար։ Բարև սիրելի տիկիտակայստեր, սիրելի հետևորդներ եւ Ալեքսանդր Բաբայանի տունը մնացած մի այդ երկրպագուհի։ Ոնց եք։ Ես պրոֆեսորն եմ եւ հիմա ձեզ կասեմ 3 խաղերի կանխատեսումներ, իսկ ինչ այդ Սուրոն կխմի վիսկի Ֆրանկֆուրտում։ Այն Ֆրանկֆուրտում, որի թիմը Այնտրախտը հաղթեց Բարսելոնային եւ դուրս թողեց Եվրալիգայի շարունակական խաղերից, հա, չեմպիոն չթողեց դառնա Բարսան, այտենց հիմա Սուրոն գնաց այնտեղ վիսկի ախում։ Դե ինչ, 3 խաղերի կանխատեսումները գնացինք։ Առաջին հանդիպումը Անգլիայի Պրեմիեր Լիգայի
մեծ է, Beatles խմբի երկու երաժիշտների ամենասիրած թիմը, այսինքն Everton-ը խաղալու է Liverpool-ի հետ, Liverpool-Everton, Liverpool-յան դերբին, իմ կարծիքով այդ խաղը շատ դիտարժան է, ովքեր ֆուտբոլ երբեք չեն նայել, ես խորհուրդ կտամ անպայման այդ խաղից սկսեն ֆուտբոլ նայելը, որտեղ լինելու է դրամատիկ խաղ, Liverpool-Everton դերբի խաղ, շատ կարևոր խաղ է նաև Liverpool-ի համար, ես ձեզ առաջարկեմ Liverpool-ի հաղթանակ -1.5, որի համար մեր գործընկեր Vibet-ը սահմանել է 1.57 գործակիցը։ Հաջորդ խաղը իսպանական La Liga-ից է։ Բարսելոնան կմրցի Ռայոնում, այսինքն Ռայոն Վալեկանոյի հետ։ Բարսելոնային պետք են միավորներ, պետքա որ ապացուցի ինքը, որ իրոք արժանի է երկրորդ տեղի համար, արժանի է այդ արծաթե մեդալների համար, դրա համար իմ կարծիքով լինելու է գոլառատ խաղ, որի համար ես ձեզ առաջարկում եմ հետևյալ խաղադրույքը, որ խաղում կլինի 2.5-ից ավել գոլ։ Այդ խաղադրույքի համար մեր գործընկեր Vibet-ը սահմանել է 1.55 գործակիցը։ Իսկ երրորդ խաղը իտալական A սերիայից է։ Sassuolo Juventus, Sassuolo-ն այո իր հարկի տակ միշտ աչքի ընկել գեղեցիկ խաղով, միշտ կարելի ասել գոլի հեղինակ է դարձել Sassuolo-ն, տխրեցրել է ուժեղագույն թիմերին, դրա համար ես ձեզ առաջարկեմ հետևյալ խաղադրույքը, որ խաղում երկու թիմերն էլ կդառնան գոլի հեղինակ։ Այդ խաղադրույքի համար Vibet-ը սահմանել է 1.60 գործակիցը։ Իսկ հիմա հերթը հասավ Freebet-երին, այս անգամ մենք խաղարկում ենք եւս 5 հատ 10,000 դրամ Freebet, իսկ այդ Freebet-ը ունենալու համար ինչա պետքա գուշակել Manchester City, Real Madrid Չեմպիոնների լիգայի խաղի հաշիվը, Manchester City, Real Madrid։ Գրում եք մեկնաբանության դաշտում ձեր մտածած կանխատեսած կամ stay-ից ընդեից լսած հաշիվը, եթե ճիշտ եղավ առաջին 5 ճիշտ գուշակողները կստանան 10,000-ական դրամ Freebet իրենց Vibet-ի հաշվին, եւ այդ 10,000 դրամ Freebet-ը կարան ինձ լսեն, կատարեն 3 խաղերի խաղադրույքներ ու ավելի շատ գումար վաստակեն, այնպես որ խաղացեք միմիայն հաճույքի համար, եւ հիշեք, պետք է անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակի կոճակը եւ լայք անել այս վիդեոին, ու ամենակարևորը, խաղում ենք միմիայն հաճույքի համար։Այո, մենք ցտում ենք երկրորդ խաղակեսը, Ռոբելան որոշել է մեր հարցազրույցը փոխել հետաքրքիր ոճի մեջ եւ ինձ հարցեր տալ, ոչինչ, մեկ հարցի պատասխանը Ռոբելայի տված։ Ռոմ ջան, ուրեմն սկսել եմ նկարահանել ընդամենը։ Ես հիմա գոլ եմ խփում։ Չես կարա։ Կարո՞ղ։ Պաշտպաններս ուժեղ են, օհ։ Իրականում սկսել եմ նկարահանել շատ հետաքրքիր կերպով, ամենաառաջքան կյանքում նկարահանել եմ, երբ որ ինչ-որ մասսայական տեսանել դերասան չէր եկել, իմ ընկերն արդեն քնտրեց, ասաց Վերուչա տարա, իսկ դրանից հետո նկարավել է որպես ուղղակի սիմպաթիշնի դերասան, սա այդքան բան։ Ես որ չլուրջ եմ ասում, ինչպես Չես հավատում եմ։ Դե իսկի համան են կանչել, ես կյանքում ոչ մի բան չեմ իմացել։ Անի Ռոջեմ հետ կներես որ դալի խփեմ, օրոլով օխբերը կոնես ինչ արի։ Սա լավ է, ես քիմը քո հարցազրույցը, որ դու հաղորդում կոնես, խոսք եմ տալիս, կգամ քո հարցերին քո հարցերին կպատասխանեմ։ Սա Գնացի Ռոմ ջան, ուզեմ խոսամ ընդհանրապես քո կարիերայից, ոնց եղավ որ դու առաջի դերդ մասնակցեցիր, եղել է կաստինգի արդյունքում, թե պարզապես ծանոթով հրավիրել են Քավորսանի վիճակը աղել, ոնց է պատմի առաջի դերդ։ Ինձ թվում է դու քանի որ աշխատել ես այդ նույն թիմի հետ, որի հետ որ ես գիտես որ ծանոթ բարեկամ այդպես բաներ չի անում։ Այդ խոսում ենք հաղորդում էլի, բայց այդտեղի մնգելին են աշխատում։ Չի գիտես, հա։ Ես առաջին անգամ մասնակցել եմ կաստինգի, միջայլոց Հալալ քուրը սա խաղացել ոչ դեցեմբեր բանի ժամանակ, ոչ սերիալում պատժում էինք, այստեղ ոչ ոքի, այո, պատժում։ Հա, դասինք ես մասնակցել։ Ինչպես բոլոր սովորական մականացումները։ Այո, ես էլ չեմ տարբերվում։ Ահա։ Հետո դենց անցել եմ կասինգը, չնայած որ առաջին этаպով գլխավոր հերոսու համար չի անցել, հետո նա ստացվեց, որ մեր ով որ անցել գլխավոր հերոսու համար չկարողացավ, ով որ չկարողացավ մարմնավորել այդ կերպարը։ Չկարացավ, դե։ Կամս ինչ որ դու կարաս անես։ Կոչվում է սա ֆուտբոլում ռեկոշետ։ Դե Ռոմելան Ռուիզերից գոլ չի կարա խփել, բայց ռեկոշետը։ Ռեալ Սոսիեդադի նման խումբը խփեց մեր հելիկ վխտանի ակումի, ոչինչ։ Բայց ինձ դու թողացիր, որ խփեմ։ Դե ոնց որ օրերհապնդում էի։ Չէ, ճիշտ ասա։ Իհարկե ոչ։ Ես ոնց կթողեմ ինձ դու խփես։ Լավ, շարունակեք։ Սեփականում զերով։ Գերեզկուի Սարգսյան, այո, պատմեք։ Հետո այնպես ստացվեց, որ ես մարմնավորեցի 30-ուն։ Ես ու Բաբասյանը իրականում տենց քույրու աղբեր ենք խաղում, բայց հենց էր ստացվում, որ մենք չունենք իրար հետ, էլի։ Միշտ վատ տեսարաններ ենք խաղում։ Ինչի՞ չունեիր, հիշում ես։ Հավաս մի հատ խնդրում ես մի հատ մեր երեխաների, մեր տիկիտակայիստերին, մեր դիտորդներին խնդրում պատմին մի հետաքրքիր տեսարան, որը տպավորվել է ամբողջ Աղթամար հերոստանովելից, որտեղ իրականում Աղթամարը շատ տպավորիչ հերոստանովելա եղել եւ հայկական սերիալների մեջ այն հազվագյուտ սերիալներից է եղել, որը ամենաարագ
միլիոն դիտում հավաքած սերիաներից մեկը։ Այո, առաջին սերիանը, հա։ Մի քանի օրվա մեջ, որը չի եղել մեր սերիալային իրականության մեջ, ասենց ասեմ, թող բոլորը իմանան, որ իրականում չի եղել, հա, այտենց բան։ Ամենաառաջին սերիալն է եղել, որը միլիոն դիտում հավաքել, ավելի կարճ ու եղել, էլի նկատենում ընդհանուր շատ աղել։ Մի տեսարան ասա, որը տպավորվել է քո մեջ։ Իմ քո տեսանելիս դու նկատի ունես։ Ուրիշ է տեսանելիս ունես, հա։ Չես հավատա, բայց այո։ Հա, դե հետո չգրացված տեսանել, ուրիշ։ Ապօրինի ձեռնարկատիրություններ են եղել դրանք։ Ես մի հատ տեսարան կար, շատ լավ եմ հիշում, որ տենց դու ինձ տնից դուրս պիտի հանեիր, որովհետև իմ պապան էր մահացել, քողոպարը։ Ու նենց էր, որ ախր մի անգամ մենք չենք նկարում, էլի մի տեսարան, այսինքն դուբլեր են պետք, մի քանի անգամ ռակուրսներ են փոխվում եւ այլն, ու այդ մի քանի Դա ի՞նչ է։ Հայերեն չի գիտեմ ինչ է ռակուրսը։ Այդ անկապ չունի այդ խեցգետինի, այդ ռակուրս։ Չէ, կապ չունի։ Լավ, տպավորի չի անում։ Չէ, կադրերը են փոխվում, դե ասում եմ։ Անընդհատ ինքը ինձ պետք է ասես թևից բռներ ուժեղ ու դուրս աներ մի ռոպե։ Կապտել էր քո թևը։ Այո, ինձ էլ կապտել է։ Ստոր արարա։ Մի քանի անգամ անելից։ Տենց եմ ես ուրիշ։ Ուրիշ։ Այդ հին է։ Ուրեմն 6 ամիս նկարը համենենք 139 սերը տպավորվել է, որովհետև կապտել անտամել է։ Նման տղանավոր դերասանի հետ խաղալուց ամբողջ մի սերիալ։ Հա, մենք էլ հիշում եմ, որ հենց ցաշը մտնում էր նկարման հրապարակ, այսինքն իրեն գովում են միշտ ու ես դերասան Այն երբևէ չեմ հանդիպել։ Ալեքսանդր Բաբասյանն է եկել, սրտիկներ, ո՞նց եք սրտիկներ։ Լսո, մեր հետ գնով չեմ գոմ, իրականությունը եղել։ Սա մեր գյուղից մարդ կա ժողովուրդ։ Այդ ես եմ նկարաման հրապարակում, բայց ասեմ լավն է եղել։ Հա, միշտ Սաշա պատմում էր, որ ինքը կապույտ արյուն ունի, տենց ես էլ հավատում եի։ Բանը, կարևոր իրականում ամեն ինչ ներկայացնելուց է գալիս, նայ։ Դերասանուհի ես եւ փոքրիկ Դե հիմա նա, ես հենց եմ խաղում, բոլոր հավատում են, 12 ու ձիգ 10 քանի տարիներ, ճիշտ է։ Մնաց, չէ՞։ Լավ, եթե տենց է իրականում, ուրեմն ասում լավ է, կերպարը ստացվել է մարդու մոտ, ճիշտ է։ Դե հա։ Դե սա։ Լավ, արի ինչ անենք։ Մի երկու բառով խոսանք քո հետագա պլաններից։ Լավն է, Ռամելա ջան, հենց ասում ես մենակ Mortal Kombat-ն փաղացա մեկ է Մարիո։ Չէ, բայց չի խաղում։ 2-0։ Հանո։ Նեղացար։ Վիրավորված եմ։ Լավ, մեսա կթողեմ, ես դու կփես։ Մի հատ գոնե, որ ասում եմ, ֆուտբոլում դա կոչվում է հեղինակության գոլ։ Ռոմջան, ի՞նչ պլաններ ունես, ի՞նչ ես ընդհանրապես անում եւ նորություններ քեզից կտեսնենք, թե չէ մեր հերոստատիտողը, մեր դիտորդները, մեր տիկիտակայիստները, գիտեմ, որ ոստիկան բոլորը քեզ հետևում են, բոլորը քեզ հավանում են եւ քո խաղը նաեւ դիտում են։ Թատրոնում քեզ կտեսնենք ներկայացումներ։ Այս պահին ոչ, որովհետև ֆիզիկապես չեմ հասնի զբաղվածությունը շատ է հերոստասերիալում։ Չէ, ես մեկը կոպես չեմ մտածում փոխիկա մեջ։ Մենք մի քիչ տարբեր ենք մտածում։ Ես մի ֆրենդ, հա։ Ես հաճույք եմ ստանում ուղղակի խաղից։ Լավի մերքելքի, հա։ Դե ամա թատրոնում դեռ չեք տեսնի, բայց հիմա այս պահին զբաղված եմ ամեն տարի գարնանը նոր հերոստանավերում, չնես նոր չի արդեն երևի կեսերն ենք ասել։ Հետագա պլանների մասին չեմ կարող խոսել, բայց տենց նրա վրա որ նաև երկրից մի քանի ժամանակ բացակայում։ Որ ժամանակով։ Ցավս է գիտեմ, դե նա բուն գենեմ, հա։ Ա։ Ման։ Ստելա բան այն։ Տաշիրիկոմը լավ մկրատը սերել են, լսի, գիտե աղին ուղարկեն եմ գիտե, չէ՞ տղեկին։ Անդելա մկրատներ են գալիս սերում են, այնտեղ աղին կտրտելու գործեր կա, տալիս են մեր աղին մարտիկան։ Հասկացա։ Անում են, այդ մկրատը տաշին են սերում, ստացի ասեմ ման, ասեմ դեի կտրտելու։ Եվ լավ լուր գնաս Ամերիկա։ Դե հնարավոր է։ Գնաս Ամերիկա, բողոքի Ամերիկան տեսնես, Վեգասը եւ վերադառնաս հայրենիք։ Չեմ կարող հիմա այդպես կոնկրետ պատասխանեմ այդ հարցին։ Համար որ դեսա դժվար է դասը, ոչ հասկացա ես քեզ։ Իսկ ո՞նց ես վերաբերվում ընդհանրապես այն մարդկանց, ովքեր գնում են ու կյանքում չեն վերադառնում։ Ված։ Ես շատ ված եմ վերաբերվում։ Բայց պատրաստվում ես ու չվերադառնաս։ Չէ, չասի չվերադառնամ, գալու եմ հետ։ Այսի որոշ ժամանակով չես սկսում։ Որոշ ժամանակով եմ բացակայել։ Սա այտենց են դու գլի սաղինը մենք մնանալու։ Չէ։ Խի։ Եսի։ Ես սաղինը լավ է։ Չէ, ես հետ կգամ։ Ոսկե տալիս։ Միան են գստացի։ Մեր հերոստատիտողներ, մեր դիտորդներ, մեր սիրելի դիտորդներ։ Բոլորին խոսք եմ տալիս վրան։ Այո, Ռոմելան մեզ խոստանում է 3-0 Սա իրականում իմ անձի հանդեպ խորը վիրավորանք է, ես չգիտեմ ոնց եմ սրտակից դուրս գալու։ Իսկ մենք կունենանք դեռ միասին դեր,
Ռոմելա ջան, ես դերով քեզ հաղթեմ։ Չստացեց ֆուտբոլում, չստացվի դերում։ Չէ, եթե անգամ մենք միասին դեր ունենանք, հաղթելու կարիք չի լինի, որ այո, միասին մենք կգերտենք։ Հարգելի տիկիտակայստեր, հարգելի հետևորդներ, 3-0 հաշվով հաղթեց Ռեալ Սոսիեդադ, իրականում Ռեալ Սոսիեդադը կերազեր հենց մրցանի թիմին 3-0 հաղթել, բայց Ռոմելան քանի որ ուժեղ գտնվեց ինձանից, հաղթեց։ Լավ, ոչինչ, մի լարվի, կանցնի։ Դե մի հատ էլ ովակի Բաբասյանը սովոր չի պարտվելու, դրա համար հիմա ասենց անտանել է խորցանը վիճակը, բայց ճշմարտ դեղերս հաղորդումից դամբեմ խմեմ, իսկ հիմա քանի որ հաղորդում ավարտվել է, ես 10000 հրադարան կնետեմ մեր ջեքպոտյան այս գեղեցիկ ամանի մեջ, որը վերադարձել է մեզ, որովհետև ինքը իրականում ամենագեղեցիկն է եւ մեր հետեւորդները շատ-շատ բազմիցս գրել են, որ ամենահարմար խաղարկման միջոցը դա մեր ջեքպոտյան այս փոքրիկ բանկան է։ Դե ես գրպանումս արդեն պահել եմ, որովհետև Ռոմելան ինչ-որ պատրաստում իրականում հաղթել, 10000 հրադարան կնետեմ։ Հա դե Ռոմ ջան, իրականում ոնց կես հաղթել։ Ոնց ասես, որ հատուկ ես պարտվել։ Ես այտենց արդարացի։ Բոլորը գիտեն, որ նկարահանումները տեղ են ունենում ինչու՞ չէ նաև նույն օրը, այսօր ապրիլի 7-ն է։ Մենք այսօր երկրորդ նկարահանումն ենք անում եւ շնորհավորում եմ բոլորին, աղջիկներին եւ կանանց մայրերին գեղեցկության տոնի կապակցությամբ։ Ռոմելա ջան, ձեզ շնորհավորում ենք։ Շատ շնորհակալ եմ առիթից օգտվելով ներողություն։ Ես էլ եմ ցանկանում շնորհավորեմ բոլորին, սիրելի մայրիկներ, քույրիկներ, կանայք, ձեզ ցանկանում եմ կանացի երջանկություն ու միշտ ժպտացեք, որովհետեւ հավատացեք, ժպիտը ձեզ ավելի է գեղեցկացնում։ Ռոմելա ջան, ձեզ եւ ձեր մայրիկին շնորհավորում ենք ապրիլի 7-ի կապակցությամբ եւ մենք մի փոքրիկ նվեր ունենք ձեզ համար, սա մոտ 20 րոպե է սպասում ձեզ եկեք։ Սա ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Շատ ներկայացեք, որ եկաք մեր հաղորդման հյուր, շնորհակալություն, որ մենք ունենք լավ հաղորդում եւ իրականում դուք ներկայացնվեցիք սպորտային համար առաջին ռեյտինգով, համար առաջին հաղորդման։ Շնորհակալություն, որ եկաք, ես համբուրեմ ձեր ձեռքը։ Ես էլ եմ շատ շնորհակալ, ինձ ելոց է առիթ հանդիսացա, որ ես սպորտով ավելի հետաքրքրվում եմ ու մի քիչ ավելի ինֆորմացիա հավաքեմ հաջորդ անգամ, եթե գամ ձեզ մոտ հյուր, մի քիչ սպորտից կխոսենք։ Ուղղակի հետևեք CyberHub Instagram-ն էջի եւ դուք տեղեկացված կլինեք top նորություններից։ Շնորհակալություն։